առաջ գիտեին մի քանի տարերը Հովհաննես Թումանյանի գիքորը պատմվածքը գոնե լսել էին, այսօր չգիտեն, ինչ որ գովազդվում է, հիմնականում ենք գնում ենք նրանց հետևից։ Խմբագրի դերը այսօր չկա։ Եվ խմբագիրը որպես կերպար նա մասնակետ պետք է լինի եւ մեծ փորձ ունենա գրքին մոտենալուց առաջ, եւ շատ մեծ օգուտ է բերում գրքին լուրջ խմբագիրը։ Վանասիրական ֆակուլտետները պետք է պես զարգացնեն իրենց ընդունելության որակը։ Գրական համայնքը շատ ավելավ դիներ, որ ունենար ընդհանուր եզրեր, գալիս են գրողներ, որոնք կրկնում են նախորդներին։ Սա հետաքրքիր չէ։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել են գրականագետ հայ-ռուսական սլավոնական համասարանի հայոց լեզվի և գրականության ամբիոնի վարիչ Անի Փաշայանին։ Շնորհակալություն մեր հյուրերը չմերժելու համար։ Ես նույնպես շնորհակալ եմ։ Շփվում եք գրողների, ստեղծագործողների հետ։ Այսօր գրական կյանքը ինչ զարգացում է ապրում։ Երևի թե ամենադժվար հարցը այսօր մեր երկրում քաղաքականության հետ միասին կարելի է ինձ համեմատել, այսքան բարդ է եւ այսքան տարողունակ այս հարցի պատասխանը, բայց ես սիրով կպատասխանեմ։ Գրական կյանքը տարաբնույթ է եւ տարբեր հայացքներով կարելի է տեսնել այդ ամենը։ Իհարկե այն շարժվում է, այն կա, գրում են, ստեղծագործում են, տպագրվում են, ընթերցող ունեն, բայց չկա ընդհանուր գրական կյանք, ընդհանուր, այսինքն առանձին է, իսկ դա միշտ իրենից վտանգներ է ներկայացնում, որովհետև գրական համայնքը շատ ավելավ կդիներ, որ ունենար ընդհանուր եզրեր եւ թեկուզ եւ համաձայն չլինել որոշ հարցերի հետ, կամ ասենք այս գրողին հավանում եմ, այն գրողին չեմ հավանում, բայց լիներ այն մի տեսակ այսպես միասնական դրամաբանությունը, որը հենց կոչվում է գրականություն, այսինքն ոչ թե առանձին գրողներ տաղանդավոր, այլ գրականություն, գրական շարժում։ Ես հրա կողմնակիցն եմ, որ պետք է վայր դնել բոլոր տեսակի տարածայնությունները, որը դժվար է իհարկե, դա դժվար բան է, բայց գիտակցորեն այդ հավաքականությունը նաև գրական շարժմանը պետք է վերաբերի, հաշվի չառնել այն հանգամանքը, որ կարող է մի գրակնադատ որևէ դիտարկում կամ ինչ որ անհամաձայնություն ունենա, պետք է դա ընդունել որպես գրական շարժման մի գործընթաց, ոչ թե սևեռվել դրա վրա, եւ շատ արագ կարելի է դա կազմակերպել ընդհանուր ուժ ձևավորելու համար, որտեղ գրականությունը, գիտենք, հասարակության համար ինչ կարևոր դեղամիջոց է, շատ կարևոր դեղատուն նաև, որտեղ ամեն մի խոսքը եւ ամեն մի խոսքի արտահայտության ձևը, անգամ առոգանությունը կարող է հասարակությունը առողջացնել, նրբացնել, դարձնել շատ բարեկիրթ եւ ապագայի համար տեղավորվող։ Տարիների հետ փոխվում է նաև գրողի մտածողությունը, նոր սերունդը իր խոսքն է ասում, եւ այսօր կան կաղապարված մտածողներ, որոնք նոր սերունդին շատ են քննադատում։ Դուք ինչ կարծիք ունեք։ Այո, այդպիսի այդ երևույթը միշտ եղել է եւ կլինի, բայց երիտասարդները իհարկե նորովի են զգում կյանքը, կյանքի ռիթմը, և պետք է հաշվի առնել իրանց տարբերությունները, սերունդների իհարկե, և տեսնել տաղանդավորին անպայման, նկատել նրան և ներկայացնել։ Միայն տաղանդավոր գիրը, միայն այն գիրը, որը կարող է առաջին հասկի թերություններ ունենա, բայց եթե կա նոր խոսք, պետք է նրան առաջնորդել, որովհետև տեսեք ինչպես է, գալիս են գրողներ, որոնք կրկնում են նախորդներին, սա հետաքրքիր չէ, հետաքրքիր է այն նորը, որը թեև կարող միցակ անսովոր լինել, շատ անսովոր, Չարենցին հիշենք եւ Տարին Չարենցյան է, երբ նա գրեց «Ես իմ անուշ Հայաստանի բանաստեղծությունը», ընդհանուր քննարկման մեջ կային շատ բացասական նույնիսկ կարծիքներ, զարմանալի է, չէ՞, մենք աշտում ենք այդ բանաստեղծությունը, բայց ժամանակին եղել է գրականագետ եւ գրականագետներ, որոնք ուղղակի չեն տեսել նորույթը, չեն զգացել նրա շունչը, եւ այսօր կարող են մեր կողքը լինի մի այդպիսի երիտասարդ, որը շատ համես լինի եւ այսպես չասի, տեսեք, ես ինչեր եմ գրում, եւ աննկատ անցնի, եւ գիտեք, չոգեվորվելու դեպք, չոգեվորվելու դեպքում նա վայր տնի գրիչը։ Բոլոր Թումանյանի պես նման չեն, որ շուն ու կատուն արգել են տպագրել, ինքը շառունակի գրող գործոստներ ստեղծել։ Տարբեր են մարդիկ։ Դրա համար ինչու է գրականագետը դառնում, այսինքն այն օղակը, այն կապող, որը տեսնում է եւ վերցնում է անմիջապես եւ ցույց է տալիս, սա է գրականագետի, գրակնադատի առաքելությունը։ Սուր քննադատության համար երբեմն չեն վիրավորվում, նեղանում եւ դադարում շփվել,
Եթե տվյալ մարդու հետ դուք կարող եք մտերիմ լինել, բայց չհավանել գործը, բայց դուք ձեր գործն եք, չէ՞ անում։ Ինչ որտեղ ասում եք, դա ճիշտ խոսնել է լավ։ Երբ որ ճիշտն ես ասում, դու դրանով արդի ճարայություն չես մատուցում։ Սուտկովեստը։ Գիտեմ դա ինչ է, ինչ դառը պատառներ են ինձ հասել, երբ փորձել եմ ճշմարտությունը բարձրաձայնել ճշմարտության մասին, եւ դա հենց հարաբերությունների կործանարար բանն է, այդպես նեղանալ, ինչ ես կարելի մոտիկ բարեկամից նեղանալ, չէ՞։ Թեկուզ ունենք տարաձայնությունները, բայց մենք մի տողմ ենք, մի գերդաստան ենք, մենք պիտի հասկանանք ու սիրենք իրար, այդպես կպառակտվենք։ Եվ կարծիքը կարելի է լսել սուր թեկուզ եւ ասել համաձայն չեմ կամ համաձայնեմ, բայց մեզ օրը այդպես չնեղանալ եւ չգնալ ուրիշ այդպես վիճակների մեջ, եւ մի քանի էլ հոդված այդպես միանգամից շեղը կազմելով ներկայացնել, առանց գիտակցելու, որ դա կարող է ընդհանուր պատկերը մթագնել։ Պետք է միշտ նստել բանակցային սեղան, այդպես պետք է նաև շփվեն գրաքննադատները, ոչ թե ամեն մի գրաքննադատ հեռու պահի իրեն մյուսից, այլ հավաքականություն պետք է լինի այս դեպքում էլ, ընդհանուր հայացքի շուրջ։ Դա շատ կարևոր է, ներքին դա օրինակ է, գիտեք, եւ դա շատ վարակիչ է, երբ մարդիկ կարող են եւ վիճել եւ բարեկամություն անել։ Դա պետք է նաև վերականության համար, որ թե։ Ինչո՞ս կա, չէ՞։ Նստեք այն մարդու կողքով, ձեզ լացացնի։ Այո, բարեկամները ասում են, լռում են, իսկ ճշնամիները չէ՞ կա այդպեսի ասույթ տարբեր ժողովրդների մոտ, որ ճշնամիները ճիշտ են ասում։ Այստեղ ճշնամին եկեք իսկապես ճշնամի չընդունեն։ Չակերտավոր։ Այո, չկան հավերժական ճշնամիներ եւ չկան հավերժական բարեկամներ, այլ կան ընդհանուր շահեր։ Սա պատտվող, այսպես լեգենդար ասույթ է եւ պետք է հետևել դրան։ Դե մեր զենքն էլ մեր գրականությունն է, որով մենք աշխարհին ենք ներկայանում, չէ՞։ Իհարկե։ Իսկ պետք է մենք, ճիշտ եք ասում, համախմբված լինենք եւ չպառակտվենք եւ աշխատենք մի գործի շուրջ, մեր մի լավ նպատակի շուրջ աշխատենք։ Այսօր թարգմանական գրականությունն ինձ զարգացում է ապրում։ Շատ հետաքրքիր է անցել մեր թարգմանական ճանապարհը, դեռ հին ժամանակներից մեկ ակունքներում ենք, չմոռանանք Աստվածաշնչյան մեր մոտեցումը, երկու հրաշալի ասորերենից եւ հունարենից, եւ այդ ավանդույթը մենք տանում ենք այսօր մեզ հետ։ Մենք այսօր հրաշալի թարգմանիչներ ունենք, ես հետևում եմ, տեսնում եմ, հոյակապ է ընթանում այդ աշխատանքը, եւ տարբեր մարզերում եւս կան լավ թարգմանիչներ, որոնք այսօր գրքեր են հրատարակում, թարգմանություններ են անում։ Պետք է պարզապես նաև երիտասարդ թարգմանիչներ անցնեն դպրոց, թարգմանական, ուրեմն, տեսություն եւ թարգմանություն անելու հմտություններ ավելի այսպես սովորեն, հրաշալի թարգմանիչներից, տեսաբաններից լրացնեն եւ հատկապես թարգմանեն մեր գրականությունը։ Մեր գրականությունը, մենք այսօր այնքան բան ունենք ցույց տալու աշխարհին, հրաշալի գրողներ ունենք այսօր մեր կողքը, ապրող եւ ստեղծագործող ժամանակն է, իհարկե թարգմանվում են նրանք էլ, սակայն ոչ ամբողջությամբ, ինչպես դուք ասացիք, գրական կյանքը շարունակում է իր ընթացքը, եւ պետք է անպայման ուշադրություն դարձնել նաեւ հայ գրականության լավագույն նմուշներին։ Մենք այնպիսի գործեր ունենք, որոնք թարգմանված են, ինչու չանենք դա։ Ճիշտ է, դժվար է շատ հայերենից ավելի թարգմանել քան օտար լեզվից հայերեն, որովհետև թարգմանիչը իր մայրենի լեզուն է, չէ՞, ավելի պես լավ իմանում, ճանաչում դրբությունները, բայց հայերենից էլ է պետք թարգմանել, իհարկե, եւ ներկայացնել այսօրվա գրողին։ Իսկ մի թարգմանությունը ինչ գումար արժե։ Ես այսպես գումարը չեմ կարող ասել։ Մոտավորապես ինչ ծախսերի հետ է կապված։ Գիտեք, թարգմանելը եւ խմբագրելը լուրջ գործ է դա, այսինքն մարդու ժամանակը տանող առողջությունը։ Մեր թարգմանիչները, նաննը վերաբերում նա բառարաններ գրողներին, հոդվածներ գրական, դրանք դա մեծ աշխատանք է բարդ եւ պետք է վարձատրվի։ Ես կարծում եմ դա, եթե անհատն է վճարում, չգիտեմ, դա մասնավոր է, բայց պետական միջնորդություններ պետք է լինեն պետության կողմից, դա, դա փոքր գումար չէ։ Ես մեծ հայացքով եմ նայում դրան, որովհետեւ տեսեք, թարգմանչը ամբողջ օրը նստած աշխատում է, չէ՞։ Ինչքան դժվար աշխատանք է դա, դա առողջություն տանող աշխատանք է, նաև խմբագրելը, դա բարդ աշխատանքներ են դրանք, իհարկե։ Ես սպես հստակ չեմ կարող ասել, յուրաքանչյուր թարգմանիչ գիտի իր գործի արժեքը։ Երևի թե պետք է յուրաքանչյուրը իր համար գին որոշի։ Ես մեսեք դուք թարգմանչի տեսանկյունից խոսեցիք, ես էլ խոսեմ գրողի տեսանկյունից, ասեմ, գրողը գրում է գիրք, ուզում է թարգմանվի իր գործը, իմանան իր ստեղծագործությունը եւ ռուսերեն, եւ անգլերեն, եւ տվյալ գրողը կանգնում է խնդրի առջեւ, չէ՞։
մի գուցե հնարավորություն չունի, մի շատ է ուզում, բայց այստեղ դրա համար հարցրեցի գումարային, հնարավոր է գրպանին մոտ է այդ թարգմանությունը։ Իհարկե ոչ, ես մեծ ավելի հայացքով եմ նայում սրան, իհարկե ոչ, եւ գրողը ինչու պիտի ձգտի, եկեք այսպես հա դնենք հարցը, դա պետական հայացք պետք է լինի, պետության կողմից աջակցություն միշտ պիտի դա լինի, այսինքն մենք ինչ ենք ներկայացնում աշխարհին, ինչ ենք ներկայացնում այսօր։ Գրողի համար դժվար չէ այսքան բան անել, գրել, հետո տարածել իր գրականությունը, ընթերցողին մոտեցնել, այսօր փոխվել են ժամանակները, եթե առաջ տպագրվում էին, մի անոնս էր լինում եւ բոլորը գնում էին գնելու այդ գիրքը, կարևոր չէ կկարդան թե ոչ, տան մի անկյունում պետք է դրվեր, ես վերջից համոզվեցի, որ ընթերցողը միշտ էլ նույնն է, առաջ ուղղակի գնում էին, տանում էին, դնում էին իրենց գեղեցիկ պահարաններում, շարում էին ըստ գույների եւ չէին էլ կարդում, ես համոզվեցի, որտեւ մի գրադարանի հետ էի ծանոթանում, տեսա թերթերը կպածեն, միջդեռ տնեցիներն ասում էին, որ ով որ գնել է հոյակապ ընթերցող է, չեմ հավատում, ես գիտեմ արդեն, որ ընթերցողը տաղանդավորումը մեկը պիտի լինի լավ ընթերցողը, եւ այս ընթերցողին գոհացնելու համար գրող այսօր ջանքեր է թափում, նա տպագրում է իր գիրքը, հետո հանդիպումներ է կազմակերպում գրադարաններում, փորձում է ներկայացնել, բայց նաեւ թարգմանել, իսկ եթե դա լինի ընդհանուր գործ մշակութային քայլ պետական մոտեցումներով պետության, ապա մենք մեծ հաջողությունների կհասնենք, եւ այստեղ պարզ է դառնում գրականագետի, գրականադատի արդեն արժեքը, որ նրանք պետք է արժևորեն, տեսնեն, ներկայացնեն, սա ընդհանուր պետք է լինի։ Ես իմ բազմաթիվ հարցազրույցներում ասել եմ սրա մասին, որ այո, դրանք ջանքեր են, բայց դրանք պես դանայան տակառ արտահայտության նման են, կարող են այդպեսի լուծում ունենալ, իսկ մեզ պետք է ընդհանուր բարձրացում այս հարցի, այս դեպքում պետական մակարդակով միայն։ Դուք նաև շփվում եք ուսանողների հետ, այսօր ուսանողը պատրաստված է մտնում բո կարդացած է։ Ոչ, միանշանակ չեմ այսպես գույները բաց վարդագույն ակնոցով նայելու այս հարցին, իհարկե ոչ, երբ գալիս են ուսանողները, ես հարց եմ տալիս դպրոցի մասին, ասում են մենք օյակապ ուսուցիչներ ենք ունեցել, բայց երբ հարցնում ես նրան, ամենա պարզունակ հարցը, կարդացել ես կամ գիտես, գնալով նոսրանում է, այսինքն եթե առաջ գիտեին մի քանի տարի առաջ Հովհաննես Թումանյանի Գիգորը պատմված կգոնը լսել էին, այսօր չգիտեն, ես բերում եմ ամենահամարձակ գործերից մեկը, ամենա այսպես զգայացումս, կամ ասենք Անուշը, կամ օնակթեմ Կաբերթի առումը, կամ թեկուս ասենք Իսահակյանի Աբուլալա Մահարին, միս Դարդոսի մասին ընդհանրապես այդ գրողի հետ կապված ոչինչ, եւ ելի շատ օրինակներ կարող եմ բերել, շատ ընդհանրապես ընթերցել չգիտեն նախ, փորձում ես ընթերցել սովորեցնել առաջին քայլերը, բայց այդ տարիքում 17-18 շատ այսպես խնդրահարույց է եւ կարկացախնդրություն է այդ տարիքում նոր ընթերցել սովորեցնելը, նախ նույնիսկ ընթերցել չգիտեն, ընթերցողը ձևավորվում է այն պահից սկսած, երբ սկսում է ընթերցել իմանալ, այսինքն այդ հաճույքը զգալ, բայց մեջից պետք է լինի, չէ՞ դա ներքին ցանկություն պետք է լինի, սովորելով նարավոր է, ինչպես ուտելն են սովորեցնում, թե որը ուտես, որ առողջ ապրես, եւ կամ ինչպես վերցնես դանակը եւ պատառաքաղը, եւ հասկանաս ինչպես ես քեզ պահում հասարակության մեջ, այդպես էլ նաեւ գրքի մշակույթն է, դու պետք է նրան զարմացնես գրքի ներկայությամբ, դու պետք է ցույց տաս, որ դա լուրջ բան է, դրա համար այնքան ձևեր կան, դա լուրջ բան է, եթե մարդը հասկանում է, որ գիրքը կարևոր երևույթ է, երևույթ, ոչ թե գիրքը պետք է տանել դուր շպրտել եւ սենյակը այդպես նոր ոճով դասավորել, այլ առանձին ուշադրություն դարձնել գրքի ներկայությանը տանը, որպեսզի միշտ տեսնեն երեխաները եւ արժևորեն, քանի որ մենք հատկապես գրքի նկատմամբ եղել ենք ուշադիր, մեր կանայք իրենց երեխաների հետ միասին տարել են այդ ծանր պահերին, երբ թշնամին այսինքն կրնկակող հետևել են, նրանք գիրքն են տարել եւ պահպանել այս ավանդույթը, միթե թանկ չէ մեզ համար, գոնե այս ավանդույթը, եւ բացի դրանից այնքան բան կա խոսելու գրքի կարեւորության մասին եւ ընդհանրապես նրա ներկայության, դասյարակիչ կողմերի հաջույքի վերջապես, չէ՞ որ արվեստի ամենաարտահայտիչ տեսակն է գրականությունը, սնունդը արվեստի։ Չեք կարծում, որ դա նաև ընտանիքից պետք է գա, որքան էլ ուսուցչուհին դուք ծեր փորձեք փոխանցել գրքի հանդեպ, եթե ընտանիքում
տեսնում են, որ կա հատուկ վերաբերմունք կարդալու գրքի, դա ասացի, որ տանը պետք է տեղ հատկացվի եւ ծնողներն էլ պետք է կարդան։ Եթե միայն ասում ես կարդա, կարդա, իսկ հայրը ընդհանրապես գիրքը հրում է մի կողմ, կամ մայրը, այսինքն երկուսն էլ, կամ մեծերը, մեծ հայրը, մեծ մայրը, ապա պարզ է, որ դրանք երեխան հասկանում է, որ կարևոր չէ։ Իհարկե ընտանիքում պետք է լինի եւ դպրոցը, միջավայրը, ընկերները, նաեւ իր ղեկավարները, որոնք եթե ընթերցում են, տեսնում են, չէ, իր համար կան կուրքեր, ճակերտների մեջ, նա ցիմա արդեն կուրքերը վաղուց չկան, այսպես սևդո կուրքեր, եւ տեսնում են, որ իր, ասենք, չգիտենք ով է իր կուրքը, դերասան է, մշակութային գործիչ է, քաղաքական, նա կարդում է թե ոչ, իր սիրելի ընկերոջ ընտանիքում կարդում են թե ոչ։ Ես հիշում եմ 8 տարիներին մոմի լույսի տակ մենք գիրք էինք կարդում։ Մի առանցին հաճույք էր դա։ Ավելի լավացավ վիճակը, ավելի հնարավորությունները շատացան, սկսեցին գրքի փոխարեն սերիալներ դիտել։ Որն էլ հենց ճարխեցի մեր սերիալի սյուժեների մասին։ Դրանք անորակ, անորակ երևույթներ են եւ ճիշտ չեն արտացոլում մեր իրականությունը։ Դե սերիալների մասին շատ բանալ է խոսելը, սովորական, բայց ես երկու բան ուզում եմ ասել, որ եթե սերիալը լավ է լինի կամ ճիշտ լինի գոնե կամ ճիշտ արտացոլի, չնայած երբեք էլ արվեստը չի արտացոլում կյանքը, այլ արվեստն է գրականությունն է կյանք ստեղծում, եւ նույնը պետք է լինի նաեւ սերիալի դեպքում։ Մենք տեսնում ենք բացարձակապես ուրիշ բան սերիալներում, մենք տեսնում ենք մեր հասարակության սխալ պատկերը, միթե մեր աղջիկները կան այ կամ տղամարդիկ որդիները միայն այդպիսին են, այդպես ամբարտավան, այդպես կռվազան, վայրենի։ Մենք լավ ընտանիքներ ունենք, մենք հոյակապ ընտանիքներ ունենք եւ պետք է այդ մշակույթը ձևավորենք, շարունակենք զարգացնել մեր լավագույն ավանդույթները։ Իրանք բացարձակապես կապ չունեն, կան այդպես երևույթներ, բայց պետք չէ ընդհանրացնել եւ դրա դապոլրում դրա կարիքը չկար։ Հիմնականում երբ որ սեր են սկսում են կարդալ գրականություն, ավելի շատ հայ գրողներին են առադառնում, թե արտասահմանյան գրականությունը հետաքրքրում։ Այսպեսի բան կա, որը կոչվում է գովազդ, եւ գրքի գովազդը տալիս է իր պտուղները։ Ինչ որ գովազդվում է, հիմնականում մենք գնում ենք նրանց հետևից։ Եվ եթե մենք տեսնենք գովազդվող ժամանակակից գրողի գործը, մենք կգնանք, եւ այսօր կան շատերը, շատ ընթերցողներ, ովքեր կարդում են ժամանակակից հայ գրականություն։ Մենք հոյակապ հրատարակչություններ ունենք, հոյակապ հրատարակչություններ այսօր, ինչու՞ չէ, պետք է խոսել դրա մասին, որոնք շատ լավ գրականություն են ներկայացնում, թարգմանական ունեն, տարբեր, ուրեմն, այսպես բաժիններ, որոնցով դրանք իրենց ընթերցողին այսպես հյուրասիրում են հրաշալի գրքերով, եւ բոլորինթվում է, որ գիրք պետք չի առնել, այն պետք է նվեր ստանալ, ոչ գիրքը արժեք ունի, եւ պետք է ընթերցողը գնա եւ գրա խանութ եւ գնի անպայման ժամանակակից գրականություն, արտասահմանյան եւ շատ-շատ հայնական գրականություն պետք է ընթերցել, կան ընթերցողներ, մենք ունենք այդ ընթերցողներին, հարկավոր է ուղղակի նրանց բանակը շատացնել։ Երբ որ ինտերնետը մոտ գործեց մեր կյանք, էլեկտրոնային գրականությունը ստեղծվեց, արդեն դա ավելի շատ վատ ազդեցություն չունեցավ գրքի գիրք կարդալու մշակույթին։ Դա էլ է տարբերակ, բայց բոլոր գրքերը չէ, որ կարելի է գտնել։ Այո, բայց հիմնականում էլեկտրոնային գրականություն։ Դա մարքեթինգի հատկանիշներից մեկն է, որ ամեն ինչ է, որ մտքագրված է, եւ դա շատ ճիշտ մոտեցում է, գնա, գնիր եւ կարդա։ Միթե գեղեցիկ չէ գիրք բացելը։ Դա ուրիշ բան է, լրի բացում է հրատարակչությունը գրված։ Այդ բույրը գրքի հետո։ Այդ բույրը, ձևավորումը, նկարչական, այսինքն գեղարվեստական պատկերը, կարդում ես անոտացիան, նայում ես խմբագրակազմը, բացում ես գլուխներով, այդպես բովանդակությունն ես նայում, քո աչքի առջև է, դնում ես մի կողմ, բացում ես, փակում ես։ Իսկ եղել է դեպք, որ գրքի շնորհանդեսի եք մասնակցել եւ տեսել եք անգրագետ խմբագրակ։ Շատ, շատ։ Միշտ էլ ասել եմ եւ կասեմ, որ գիրքը պետք է անցնի լավ աշխատանքի միջով, լավ ճանապարհի, պետք է անցնի։ Խմբագրի դերը այսօր չկա, ընդհանրապես ոչ ոք չի ճանաչում։ Նույնիսկ կան հրատարակչություններ, որ խմբագրի անունը վերջում այսպես մի փոքրիկ գրում են։ Բայց կարևորը չէ խմբագրի։ Շատ կարևոր է, այո, այդ անձը, այն մարդն է, ով իսկապես եւ նայում է եւ խմբագիրը որպես կերպար, նա մասնակետ պետք է լինի եւ մեծ փորձ ունենա գրքին մոտենալուց առաջ, որտեւ նա շատ բան է փոխում, դա մեծ աշխատանք է։ Եթե որ ընդունվում է, որ դա սրբագրիչն է, նստած ասենք թե
հաղճապակի բարի խն է ուղում միայն, ոչ։ Բայց միտք կա, չէ, մտքային կա նաև։ Կառուցվածք, կառուցվածք, խմբագիրը կառուցվածքին է հետևում և շատ մեծ օգուտ է բերում գրքին, լուրջ խմբագիրը, և գիրքը բոլորին այլ տեսք է ունենում, և գիտեք, նա Էզրա Փաունդի օրինակը, ինչպես էր նա խմբագրում Էլիոթին, նա Էլիոթի պոեմները մի քանի անգամ նույնիսկ կրճատում էր, և Էլիոթը ընդունում էր Էզրա Փաունդի խմբագրումը, և դրա համար այդ երկրի գրականությունը այդքան բարձրացավ, որտեղ ուներ այդպիսի խմբագիր, որը հրատարակում էր նաև, որ ամսագրեր էր թողարկում, որը լուրջ ընթացք էր տալիս գրականության պատմությանը, այդպիսի մասնագետների դերը չափազանց կարևոր է։ Այսօր գրականությանը անդրադառնում է մամուլը շատ։ Այո, անդրադառնում է, պետք է ասել, որ քարացած չէ, տարերային է երբեմն և անտեղի, երբեմն կան այնպիսի գրողներ, որոնց ընդհանրապես գրողներ, մի թե պես ճակերտների մեջ, և կան գրողներ մեծատառով, որոնց ուշադրություն չեն դարձնում, ուշադրիչ չենք, մի քիչ այսպես ես էլ իմ կողմից ասեմ, որ չենք հասցնում, գրականագետները, գրականատատները քիչ են, իսկ գրականությունը ավելի այսպես մեզ թափ է վերցնում հաճախ, դրա համար բանասիրական ֆակուլտետները պետք է այսպես զարգացնեն իրենց ընդունելության որակը, այնպես պետք է դա ձևավորի, որ բանասեր դառնալը ինչպես նախկինում էր, հրապուրիչ լինի, ցանկալի լինի, հետաքրքիր լինի, իսկ այսօր տեսեք ինչքան քիչ դիմորդներ կան, իսկ բանասիրությունը դա թանկ, արժեքավոր, երկրաստեղծ, երկրապահպան մասնագիտություն է կարևորագույն։ Երբեմն դիպլոմը վերածվել է օժիտի ինչ-որ մասնիկի, պետք է անպայման համալսարան ավարտ լինի, որ ներկայանա, աղջիկս համալսարան ավարտ է, այնինչ դա ուրիշ մտածողություն պետք է ունենաս։ Դասիրակության մի մասն էլ դա է, որոշ տարիքից հետո երեխային պետք է բացատրել մասնագիտության կարևորություն ամբողջ կյանքի համար, եթե դու ընտրում ես այս մասնագիտությունը, դու կարող ես այս մասնագիտությունը կրել քո ուսերին, քեզ դուր է գալիս այն, ոչ թե պապիկը բժիշկ է, երեխան էլ պետք է բժիշկ լինի, մայրը ուսուցչուհի է, երեխան էլ, եւ մյուս մասնագիտությունները էլ, յուրաքանչյուրը պետք է նայի իր ձեռքերին, այս ձեռքերը կարող են այդ գործն անել, ոսկերի վիրաբույժը կարող է նայել, տեսնել, և ուղեղը պետք է աշխատի, ես կարող եմ, ես սիրում եմ այս գործը, չէ որ ես ամբողջ կյանքում այդ գործը պետք է անեմ, որ մասնագիտություն ընտրելը կարևորագույն փուլ է, դրա համար ծնողները պետք է ջանքեր տապեն, և եթե նա ճիշտ մասնագիտություն է ընտրում, նա երջանիկ է այլևս, վերջ, մասնագիտության ընտրությունը ուղիղ կապ ունի երջանկության հետ, որտեղ ամեն օր արթնանում է մարդը և ուզում է գնալ աշխատանք, իսկ եթե չի սիրում, տեսեք, ասում եք, մասնագիտության ընտրությունը երջանկություն է, ես համաձայն եմ ձեզ հետ, բայց եթե համալսարան ավարտում ես և անցնում աշխատանքի, այն չնչին աշխատավարձը, որ ստանում են մեր գիտաշխատողները, գրականագետները, այլ չեմ խոսում մշակույթի մարդիկ, չի կոտրում իրենց։ Ահա, այստեղ եկանք հարցերի հարցին, սիրով եմ պատասխանելու, երկար եմ մտածել այս հարցի մասին, ես կարծում եմ մի խոսքա, չէ, տաշածքարը գետնին չի մնա, պետք է ձգտել, հավասնել որակը, գտնել այն ուղիները, որոնք կարող են օգնել երկրին, ուղիները, որոնք կարող են օգնել քեզ, միշտ կան ճանապարհներ, միշտ, պետք է վերապատրաստվել, պետք է ջանալ, իսկում է, որ դա շատ կարևոր է, ջանքը։ Իսկ լինում է դեպք, երբ որ շատ տաղանդավոր գրող է լինում, բայց ծույլ է լինում և ընդհակառակը, անտաղանդ արվեստագետ է լինում, շատ աշխատասեր է լինում, այդ ժրաջանությունը փոխանցվում է քեզ, դուք դա հաշվի առնում եք, երբ որ շփվում եք։ Փորձերին հիշեցի, որ ասում է 90%-ի աշխատասիրություն, այսքան տաղանդ, որ տաղանդ պետք է ունենալ։ Ես համաձայն չեմ այն մտքի հետ, որ ընդհանրապես տաղանդավոր չլինի մեկը և գրական հեպքը չզգա, ռիթմը, այսինքն չունենա իր ոճը և կարողանա գրող դառնալ, համաձայն չեմ, տաղանդը կարևոր չափաբաժին ունի, բայց աշխատասիրությունը իհարկե շատ կարևոր է, որովհետև սափուլերից է կազմված ստեղծագործական լաբորատորիան, որ հունցվում է թեման և նա պետք է վրցնի դա, դրա համար նա պետք է կարողանա իր մտքերի հետևից գնա, այսինքն պահի իր տեսակը սպիտակ թղթի առջև, չկոտրվի, մինչև վերջ տանի, հետո նորից նայի, տեսեք Թումանյանը քանի անգամ է Անուշը խմբագրել, չէ, Ռաֆին ինչպես էր աշխատում սպիտակ թղթի հետ, նույնը նաև Շիրվանզադեն, Բակունցը, դրանք տքնել են, դա տքնանք է մեծ, որը բերում է իր պտուղները, ինչպես ասում է լատինական ասացվածքը, գիտության արմատները դառնեն, իսկ պտուղները քաղցր, միայն այդ քաղցր պտուղներին բարին հասնելու համար
արժե տքնել, որպեսզի լավ արդյունք լինի։ Ոնը նա թարգմանիչներ, իրենք նույնպես տքնում են, իրենք նույնպես գրում են, չէ՞, եւ վերջում տեսնում են իրենց աշխատանքի արդյունքը։ Հսկա գործեր են մարդիկ այսօր թարգմանում։ Դուք վերջին գիրքը ինչ գրող եք կարդացել։ Ես անթատ կարդում եմ։ Դե համար ասեցի վերջին գիրքը թարմ ոգի։ Հենց հիմա իմ սեղանինն է Անդրի Տրուայի Եգլետիերների ընտանիքը, դա կարդացել էի այդպես պատանեկան տարիքում, հիմա նորից ուզում եմ վերընթերցել, չգիտես ինչու այս սա եմ հիմա, այս պահին Եգլետիերների ընտանիքն է, թե սենց ճիշտ ազնիվն ասեմ, և նաև մասնագիտական մի քանի գրքեր Բախտինի հետ կապված, իմ սիրելի գրականագետի աշխատանքները ռուսերենով հիմա կարդում եմ, սեղանիս է, վերջերս հրատարակվել Մոսկվան, և ճիշտը, որ ասեմ, Էգլետիերների ընտանիքն է այսօր դրված իմ սեղանին, և Իսահակյանի էլի հուշապատումը, նորից որոշեցի թերթել։ Ռուս գրականության դերը մեր հայ գրականության մեջ որքանով է։ Ահա, դա միշտ եղել է եւ կլինի։ Մենք հոյակապ թարգմանել ենք ռուս գրականություն, արժեքավոր գրականություն եւ շարունակում ենք սովորել։ Գիտեք, ռուս գրականության հատկանիշներից մեկը այն է, որ նրանք հրաշալի հետեւել են իրենց գրականդատներին եւ գրականագետներին։ Ռուս գրականությունը բարձրացել է գրականագետների շնորհիվ։ Կա գրականագիտություն, կա գրականդատություն, կա գրականություն։ Իրենք հետեւել են այդ մշակույթը, իրենց մոտ հետաքրքիր տեմպ է վերցրել։ Եվ մի բան էլ, որ աշխարհը տեսավ այդ գրականությունը, դա մեծ երկիր է, և աշխարհի լավագույն բուհերում ռուսական, ռուս գրականության ամբիոններ, որտեղ հրաշալի ուսումնասիրում են Դոստոևսկի, Չեխով, Գորկի, իրենց ելի գրողների անուններն եմ տալիս, այսինքն աշխարհը սիրում է Դոստոևսկի կարդալ, ընտրել Դոստոևսկու ստեղծագործություններից, ինչպես նաև Գորկի, Մաքսիմ Գորկի և Անտոն Չեխով, իրենց ելի գրողներն են, տեսեք, ճապոնացիներն էլ են սիրում, ֆրանսիացիներն էլ, այսինքն ռուս գրականությունը կարողացավ երևալ աշխարհում որպես առանձին երևույթ, այդ մենք չունենք դա, ցավոք, կան, այո, գիտեն մեր գրականության մասին, Նարեկացի, Տերյան, Իսահակյան, ռուս հանրությանը հայտնի է եղել, Տերյանը, քանի որ շատ է շփվել ռուս արվեստագետների գրողների հետ, շատ լավ գիտեն Տերյան, Աննա Ախմատովան, Տերյան գիտեր և նրանք շփվել են, ինչպես նաև շատ ուրիշ գրողներ, Իսահակյանը հոյակապ է թարգմանվել, ռոմանսներ են գրվել նրա բանաստեղծություններով, բլոկը նրան տեսել է, և շատ, բայց որպես ամբողջական իրողություն մենք չենք ունեցել, սա մեր առաջնահերթ գործերից պիտի լինի, մեր գրականությունը երևացնել, ինչպես ռուս գրականությունն է, դա փառավոր գրականություն է անշուշտ, և հայ գրականությունն էլ փառավոր գրականություն է, մենք դրա համար հետաքրքիր շփումներ ենք ունեցել, Թումանյանն է թարգմանել, շատերն են թարգմանել ռուսներին, Ստեփան Զորյանը, մի խոսքով հետաքրքիր, հիմա էլ թարգմանում ենք, և կան գրողներ, որոնց գործերը էլ ավելի պիտի ուսումնասիրենք, ինչպես Անդրեի Բերլին, Պլատոնովը օրինակ, շատ կարևոր է, նրանց շատ ստեղծագործներ դեռևս թարգմանված չեն, լավ կլիներ, որ թարգմանվեն։ Շնորհակալություն մեր հաղորդման մասնակցելու համար։